Oh, I thought of a shot that you hear part of the store, I should grab one to show you that I said, I thought of a shot that come back from the next day. Любое ее движение продумано, осмысленно. Я думаю, что это то качество творчества, которого, кстати, нам в нашей жизни не хватает. Потому что интеллект в творчестве – это очень важная вещь. И то, как она демонстрировала свое искусство на сцене, она была властительницей сцены, она была царицей сцены. Она понимала, что своим любым движением она может собрать вокруг себя тысячи людей, и они будут прикованы к тем движениям и к тому слову, которое она со сцены произносит. Արև Բաղդասարյանը հաջորդ ուրիշներից են դուրս գալիս ուրիշ հագուստով։ Մենք մի զարմացած հարցնում էինք, թե Արև Բաղդասարյանը ես ինչպես է հարցնում, երբեմն 3-4 նույն մեկ անգամ համերգի ժամանակ 6 հագուստ է իրադրել, որպեսզի հասցնի հագուստը։ Եվ մենք զարմանում ենք, թե ինչ արագությամբ, ինչ համտերցանք փոխել զգեստներ, փոշիկ, զարդարանքներ, հետո հարցրեցինք, ասեց, այ խոսեք, դուք չեք զգում, որ ես մի ծանր եմ շարժվում։ Եթե ես կանգնեմ գլուխոն արև, ուրեմն հագուստը կերևա կողքերից, տակերից, տարբեր կողմերից այդ հագուստը կնկատվի։ Եվ նա երկու անգամ է բեմում ընդունում ծափարություններ, մեկ ընդմիջումից առաջ, մեկ էլ համերգի ավարտին։